Ան հրատոն էինք ժամանակին նշում, հիմա ենք նշում։ Դուք գիտեք, որ այստեղ մենք հաղթանակի զբոսայքում ենք եւ հայրենական մեծ պատերազմի ընկած մեր նահապետակներին ենք ոգեկոչում եւ դա ենք նշում։ Շնորհակալություն։ Ներողություն եմ խնդրում, բայց դուք ինձ թվում է մի քիչ ժամանակագրությունը եւ փաստերը խառնում եք։ Ես չէ, հիմա ասեմ կտեսնեք, էլի ինչի, որովհետեւ երբ որ Հայաստանում հեղափոխություն էր տեղի ունենում, Հայաստանում քաղաքացին իշխանություն ընտրելու խնդիր ուներ, որովհետեւ իր ձայնը կեղծվում էր եւ քաղաքացին չէր կարողանում իր իշխանությունը իրացնել սահմանադրությամբ տրված։ Այսօր այդ իրավիճակը չկա եւ այո, ես համարում եմ, որ միջպետական ճանապարհը փակելը լավ բան չի, որովհետեւ դա Հայաստանի տնտեսության զարգացման դեմ է, որովհետեւ դա Հայաստանում օրինական ընտրված իշխանությունների դեմ ակցիա անելու ձև չի։ Ճանապարհ փակել, ակցիա անել, աղմուկ անել, որպեսզի քո խոսքը տեղացնի եւ այլ եւ այլ, դրան չի։ Ես նորից եմ կրկնում, Հայաստանում քաղաքացին չուներ իշխանությունը իր իրացրած եւ դա պետք չի համեմատել այսօրվա իրավիճակի հետ։ Շնորհակալ։ Ինչ քայլերդ է սկսվել, մտավախություն չունեք իշխանապետության այսօրվա, բայց անդրադառնանք այսօր, բայց իմ հարցին չպատասխանեցիք, այսօրվա երթ է։ Մենք ճանապարհի մեջտեղում ենք կանգնած եւ խանգարում ենք այսօրվա երթ հետ կապված կարծիք հայտնել։ Շնորհակալություն։